Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ագելի հայեր, այսօր Հայաստանի Հանրապետության պետականությունը դրած է հարցականի տակ. Մեր երկրի ղեկավարը Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարների հետ միասին ձեռքի տված ոչ չչասում է մեր պետականությունը. Նա փորձում է համոզել մեր ժողովրդին, մեր գյուղացիներին, որ հող տալով նա կարող է հասնի խաղաղության։ Նա զբաղված է ստախոսությամբ, խոսում է, որ Թուրքիան կարող է հարվածել արմավիրին։ Այո, կարող է, երբ որ այնտեղից դուրս գան ռուսական զորքերը։ Հավատացեք, որ ռուսական կողմը, քանի այնտեղ արկա են, նրանք թույլ չեն տալու Թուրքիային, որ որևէ մի քայլ անի Հայաստանի սահմանների ուղղությամբ։ Ու ես ասում եմ, ոչ թե օդում պտտվող լուրերի համաձայն, այ ասում եմ, որովհետև գիտեմ։ Սիրելի հայեր, նա պատրաստվում է հանձնել հողեր, ոչինչ չստանալով դրա դիմաց։ Ես չեմ ուզում հիմա թվարկեմ այն պահանջները, որ ադրբեջանական կողմը դրել է մեր առջև, բայց հավատացեք, որ բոլոր պահանջներին մեր երկրի ղեկավարը զիջելու է։ Եվ ատոմային էլեկտրոկայանն է փակելու, եւ այդ 4 գյուղի հողերն է տալու, եւ այդ Սյունիքի այսպես կոչված կարիդորն է ապահովելու։ Այսօր մեր վարչակազմը զբաղված է ուժային գործողություններ անելով սեփական ժողովրդի դեմ, վախկոտ մարդը ցույցա տալի իր հնարավորությունները։ Պարոնայք, անհարգելի ղեկավարներ, Հայաստանի Հանրապետությունը կա եւ լինելու է։ Ես ուզում եմ կոչով դիմեմ մեր զինծառայողներին։ Նահանջի հրաման ստանալու դեպքում պահանջեք գրավոր հրաման։ Հայաստանի Հանրապետության ոչ մի քաղաքացի կլնի ղեկավար, կլնի երկրի ղեկավար, իրավասություններ չունի միայնակ որոշում կայացնելու այս կամ այն գյուղը հանձնելու հակառակորդին։ Իրենք չունեն այդ իրավասությունը, իրենք օրենք են խախտում։ Այս վերջին մի քանի օրը մեր հետ միացել են շատ ջոկատի հրամանատարներ, որոնք պատրաստ են իրենց երկիրը պաշտպանելու կյանքի գնով։ Մենք անպայման մեր երկիրը պաշտպանելու ենք։ Այդ վարչակազմին շատ քիչ է մնացել։ Նորից եմ կրկնում, պահանջեք գրավոր հրաման։ Մեր ապագա սերունդները պետք է իմանան այդ մարդկանց ազգանունները, որ հրաման են տվել նման։ Ես կարծում եմ, որ կգա ժամանակներ, երբ որ մի շարք մեր երկրի ղեկավարներ երնեք կտան Կադաֆին։ Իրենք ձև չունեն, իրենք հեռանալու են մոտակա ժամանակներում։ Ես նորից եմ պնդում, մենք անպայման մեր երկիրը պաշտպանելու ենք եւ այդ վախկոտներից ազատվելու ենք։ Շնորհակալություն։